Տենում ենք Ռոժջան, ու ասեմ, որ սրանք իսկականից ինձ հաճելիորեն զարմացրին։ Լուրջ եմ ասում, ոնց որ զարմանքից ապուշ կդրած եղնեմ։ Ապելեսի սկիզբն է, հələ բազում անակնկալներ է սպասվում։ Եվ ուրեմն եկեք ապե։ Իմ մեծ մամե, որ իմանա իմ քույրիկը ինձանից հրաժարվել է, կսատկի։ Ցավ քեզ, հիմա ինչի ես ողջ պատկապել, ինչքան գիտեմ հələ ճապալը չի սատկել։ Ճապալը չի սատկել, բայց աշխարհի չափ ողջ պայեկի վրա։ Սպասի գուշակեմ, քույրիկը տանթարամը, քեզ շշալցել է ու հետ է ուղարկել, ճիշտ է։ Ճիշտ է, բայց մենակ էդի չէ։ Քույրիկս ինձի ասավ, որ ես էլ քույրիկ ջուրեմ։ Դու հանգստացի հնարա, իմ նման գանձ ունես ինչի ես լացում։ Ես քո համար համ քույր եմ, համ եղբայր եմ, համ հայր եմ, համ մայր եմ, համ սիրած եմ, համ սիրուհի եմ, ամեն ինչ եմ, ինչի ես լացում չեմ հասկանում։ Քեզ այդ ամենը իմանում եմ, բայց ես իմ քույրիկին եմ ուզում։ Նա որ քո համար իսկական քույր լիներ, կուրախանար քո երջանկությամբ, ոչ թե քեզնից կհրաժարվեր։ Ես այլևս չեմ ուզում այդ մասին ոչ մի բառ լսեմ, եղավ, բայց մեկը ես ճարելու եմ, բերելու եմ իմ քույրիկին։ Քո գործն է, հա, դու քո չոր գլուխը։ Թագավոր Թակուհի ջան, դուք հյուր ունեք։ Բարև ձեզ, ես Մաշոկն եմ։ Մաշոկն եմ։ Ասենք թե բարև ձեզ, ես էլ բավականն եմ, հետո այն, որ ես իմ պապիկին եմ փնտրում, ու ըստ վերջին տվյալների նա ամուսնացել և ապրում է այս տանը։ Հա, ձեր պապիկը ով է, Վալիկ ջան, հա, մե հատ քո պապիկի համար։ Ինքը, նույն ինքը իմ Զաքար պապիկը։ Այ մրդ, այսքան բանը արել եք, դե մի բան էլ ասեք, խմենք։ Քերջան վապիտի ասենք, բա աչքներ չենք անի։ Ում աշկա այդ ճուգտ կա։ Կուտուզովի։ Սիրելի Ռոզա, ես
փոքր բաժակով, բայց միջնեկ սրտով, ես ուզում եմ խմեմ քո այն մեծ սրտի կենացը։ Տա Աստված, որ դու, Ռոժ ջան, քերուս գլխից անպակաս լինես։ Բայց քերիս քո գլխից պակաս լինի։ Էդը չի որ այդ տղա։ Դե իրադարձությունների ֆոնի վրա ամեն ինչ դրան ատան։ Բայց դու այսքան չմտածես, մենք քեզ մենակ չենք թողնելու։ Ոնց որ ասում են, Աստված ինչ քերուցս կտրել է, թող բերի դնի Եգյանների վրա։ Ձերքերած է։ Ավտանձիլ, դու լավ ասացիր, բայց ես քեզնից ավելի լավ կասեմ։ Ռոզա ջան, քերի ջան, այս 50 գրամով ուզում եմ խմել ձեր 50 տարվա միատեղ կյանքի կենացը։ Ձեր լավ ու վատ օրերի կենացը, դու ձեր սաղ ու սատկացի կենացը։ Դուք մեկդ մյուսին սոխակների պես լրացնում եք, ոնց որ, ասենք, զակատը կրիշկին, բենզինը մաշնին, սերը սպիտակին։ Ռոզա ջան, կանգուն լինես Ալեքսանդրիայի Փարոսի պես։ Ձեր կենացը։ Շատ շնորհակալ եմ Փայլակ ջան։ Տեսնում ես ինչ Եգյաններ ունես, Ռոզա ջան, իսկականից բան չեմ ջոգում։ Այնց զարմացած եմ, կարող ես աս զարմանքից տրակ եմ մեռնեմ։ Քեր ջան, դու ինչից էլ ուզում ես մեռի, մենք մեկա վրեդ լաց են գլնելու։ Բա դու այս կունս, բանման չես ուզում ասես։ Ապա դու չգիտես, որ լավ տղեկը վերջում են իրենց խոսքը ասում։ Դե նա վերջն է, արդեն սաղասին արդեն, այդ դուրրել։ Լավ, ապեսը կասեմ թույլ ծրա քեզի։ Ապա իմ ապրած կյանքով ոտնկայց ուզում եմ խմեմ իմ ծնողացուների կենացը։ Դուք սաղը գիտեք ապե, որ իմ մայր Ռոզացուն, իմ մր սրբացու է։ Ինքը այնքան սուրբ է, որ կարելի է իր նկարը տպել։ Քուչում խուրդել սրբի նկարի տեղ էթա։ Դավայ մեռնեմ ձեզ։ լավ է ճուպե ջան, այդքան մի ճոխացրու, հա։ Արա մերացու ջան, էդ իլը քիչ է, էդ ի՞նչ է։ Երացու ջան, քո կենացնել ի սրտեք խմեն քելախի սեղանի վախտախտ։ Ապրեք երեխեք ջան, շատ շնորհակալ ենք։ Ես ցանկանում եմ, որ այս հիշարժան օրը միշտ հավերժ մնա մեր բոլորի սրտերում։ Արա դիասի մի հատ այսօր համար օպերատոր բերենք։ Այս հիշարժան օրը ուարգիր հուշերի գիրքերի։ Ավտո չէ, այս ինտիմ հուշերը թող մնա մեր սրտերում ու մեր մտքերում, ոնց որ քերին է մնալու մեր մտքում։ Ախ, քերի ջան, ախ։ Քերի ջան։ Արա, այդ դեպքում։ Այնց բաներ եք ասում իսկականից մարդ չի ուզում մեռնի։ Արա երացու ջանս խոսքերից մեր ոնց որ առիթավոր վար, հա։ Արա չմեռնես է մերցնելու ենք ապե։ Արա շուռ եմ անում էլի ապե։ Շնորհակալություն։ Ինձի բռնի, թե չէ պարկում եմ արդեն։ Վայ, մի հատ հանդարտվի, հա, մի հատ հավաքի քեզ, ինչ ես անընդհատ ճոճվում։ Տիկին ջան, դուք գոնե գիտեք, թե ինչ կարգի անպատասխանատու հայտարարություն եք անում, հմ? Անպատասխանատուն դուք եք, որ կասկածում եք, որ Զաքարը իմ պապիկն է։ Ախր տենցի ոնց կլինի է։ Բայց ինչի չի կարա լինի որ։ Հա, իսկ ընդհանրապես դուք ով եք։ Յա, մենք զախորենք ենք։ Ես Զաքարի թորնուհին եմ, տիկին ջան։ Յա, լուրջ։ Իսկ կներես ում աղջիկն ես։
Ոչ մորաքույրներս, ոչ քերիներս քո նման աղջիկ չունեն։ Ես Զաքարի ապորինի թորնուհին եմ, ու քանի հաջորդ հարցը չես տվել, ասեմ, որ ԴՆԹ տեստը հաստատել է։ Այո, Զախար պապը ամուսնացել է իմ մեծ մամայի հետ, այսինքն հիմա Զախար պապը նաև իմ մեծ պապեն է։ Լսեք, ինձ բացարձակ հետաքրքիր չի, թե ձեզանից ով է։ Միակ կարևոր բանը այն է, որ ես իմ պապիկի օրինական թորնուհին եմ։ Ու դա բոլորը գիտեն։ Անես որ իմ պապիկին տվեք, ես գնում եմ։ Պապիկը ջեբս տա որ հանեմ տամ։ Բա ուրա, ես ուզում եմ իր հետ խոսեմ։ Եթե չէ, ես կդիմեմ ոստիկանություն։ Մե վարկյան Մաշոկ ջան, մե վարկյան այդ մեծ պապեն իր կնոջ հետ, այսինքն իմ մեծ մամայի հետ Մեղրամսի են գնացել, իմանում եք։ Բայց քանի որ հիմա իրավիճակը փոխվի, ես առաջարկում եմ նստենք մի հատ այստեղ հանգիստ սեղանի շուրջ խոսենք։ Ասում եմ, քանի որ հիմա իրավիճակի փոխվի, առաջարկում եմ նստենք սեղանի Եկեք, իրավիճակը փոխվել, համոզեք նստենք մի հատ սեղանի շուրջ, այանց այստեղ նստենք, նստի, հիմա ասա ինչ էր ասում։ Հիմա մի հատ արի։ Ապե, են կինո տեսել եք, որ Փարանձեմն ու Թագուին ուզում են ճաշեփեն, հետո Փարանձեմը փոշմնում է, թմը կլուպ տժալու ապե։ Թագուին էլ ապեր, էփում ու էփում է, էլի։ Տո ձենդ կտրի այ այլանդակ, արա, վեկած աշխատի, արա, մեզից լավը չես։ Օրես լավին ուզում ես աշխատել ես այ պրռաբացու, հա։ Տո մեզից լավ տղա չլնես, արա, ես ինթադու գործի իմարա, սաղս էլ աշխատում եք, դու էլ պիտի աշխատես։ Դայ Փայլակ ջան, ինչ ես կպել ես ախմախին փոք չես գալիս։ Չի աշխատում, դու ջանդամ աշխատի, ժառանգություն չի ստանա։ Ժողովուրդը ճիշտ բան ասում է, այս միսատկի գարուն կգա։ Օրես ինչ հավայի օրինակներ ես բերում է, ու ձեզի ասեմ կուրսի եղեք ապե, որ ամենագլխավոր ժառանգը այստեղ են ալնելու։ Տո այ ապուշ, որ չաշխատես, ոնց ես գլխավոր ժառանգ գտնելու, հա։ Հլա սա իմանանք։ Ապե դե որպես լավ տղացու, մեր փայ է ապե, գրև կանեք հարիվներով, թավանի տեսքով էլի։ Տո ես թավայի տեսքով թավեն, անենց կտամ գլխիդ գլուղդ կջարդեմ։ Դու մեկ ստրուկ նեք հորա։ Ապե հայելի տենց մի բան ընկեր։ Արա ավտո ես խուլիգանը ասեն ներվերս կելավ։ Արա բռնի ծերներս։ Աշխատալու ես թե չէ։ Վեկացել է։ Աշխատելու ես թե չէ մի։ Հա, ապե համոզեցի։ Դե որ տենցա գնաց սկսի դավայլը։ Դավայ։ Ես անձամբ քո ոչ մի խոսքին չեմ հավատում։ Ու գիտեք ինչու։ Որովհետև իմ Զաքար պապը ոչ մի անգամ չի ասել, որ բացի ինձնից ուրիշ թորնուհի էլ ունի։ Դե մեծ մարդ է, հիմա կարող է մոռացել է։ Բացի դրանից ես երկար ժամանակ Հոլանդիայում եմ ապրել։ Բա հերեք այդ լազատ երկիրը թողել եկել Հայաստան։ Եկել եմ Բորին պապիկիս տանը։ Ոնց չէ, մենք տվեցինք, դու էլ տարան, հələ մի հատ սրահախորժակին նայեք։ Մենակ իմ դիակի վրայով։ Շատ եք հատ են սիրում իմ պապիկին։ Վաու, սիրել մորնա գաժում ենք, սատկում ենք, առանց իրան կալանք ապրենք որ։ Իսկ ավելի շատ իրան եք սիրում, թե իրա փողը։ Իհարկե փողերը։ Այդ չոր ոսկորի ինչը պիտի սիրենք, որ։ Բանը նրանում է, որ ինձ էլ է իրա փողերն ու հարստությունը հետաքրքիր։ Ու ես որպես օրինական ժառանգ կստանամ այն։ Յա, մենք այդ չենք թողնի։ Դուք չեք կարող ինձ խանգարել։ Դուք ոչ մի բարոյական ու իրավական իրավունք չունեք։ Անենց որ, երբ որ ես մի քանի ժամից վերադառնամ, որոշեք ինչ առաջարկեք ինձ անելու, որպեսզի բոլորիս գոհացնի։ Հարս ես բռնել։ Ահա, Դու մեզ զանգում։ տիկին Սալտանիկին, որ գամ մեծ ճարանի մեզի համար։ Ում ուզում ես զանգի, մեկա մենք այդ Հոլանդիային փոք չունենք տալու։
Ասում եմ մեկա մենք այդ հոլանդիոյի տիկին սաթանիկ դուք եք։ Գիտես հիմա ինչ կուզեի։ Գիշերները տնել ջան, խրստեմ փոդոշին, գիշերները տնել ջան, խրստեմ փոդոշին, աբլեմ թափեմ փոշին, աբլեմ թափեմ փոշին։ Վայ, քերին։ Բրավո ախպեր ջան։ Արա Ժամ առ ժամ մեզ ավելի եք զարմացնում այս սկուտսեր, ոնց որ նոր Հայաստանի կառավարության անդամներից ելնեք, ձեզ սիրել եք տալեմ։ Բա մենք չանենք ով անի քեր ջան, հետո մենք մեր ռոզի գործն ենք թեթևացնում, մերնեմ ջանիդ։ Իմ սուրբ քեր, ես ինչ անում չենք անում, ձեր համար ենք անում։ Ջան, Դու ես գործանում արա։ Вот ты сей, Катюша! Просто ամաչամանը մեր հոբինը զբաղվում ենք, էլի ապե։ Հաբրեք, հալալա ձեզ այդ տնական պետոններ, հալալա։ Դե մի հատ էլ կոֆե դրեք քերո համար, ներսանենք իթա, բրջան։ Հեսա ես կդնա, քեր ջան, ես հեսա կդնա։ Ավտո թրեն դեմի բուտքից պետ բաբա ծմերուկ բեր, քերին կոֆեն դո ծմերուկ ուտի։ այս սահատից բերեն հայլակ ջան, քո արև ամենալավ ձմերուկն է բերելու։ Կնայ ես այդ ձմերուկը գլխիդ նման սառը լինի։ Որթացու ջան, դու միադարի մեզ մասաժ արա։ Вот ты сей, զանգարի կրեմ։ Կարող է ջոգել ես անես քո մր մասաժիստը, քեզի դեպ դու պատին մասաժ արա քեզ, արա։ Օխ։ Ներող հերացու ջան։ Գիտես ապե քո խոսքը մեր համար սվետաֆորի կարմիր լուսի պես մի հատ բան է ապե։ Էսը մասաժը մենք չենք կարա դրա վերով հասնենք։ Արա մի քիչ կամացարա ցավում այի։ Լուրում։ Տիկին Սոֆիա, բաբա առատոնից անտրամադիր տխուր նստած եք բաբա, բանապատահի։ Ոչինչ էլ չի պատահել։ Բաբա հասկացամ, իվարեք նորից պարն մամիկոնը հանդիպման չի եկե, ճիշտ եմ ասում բաբա։ Լսի տղա ջան, ես ալիմենտ չեմ, որ ինձանից խուսափի։ Ուղղակի մարդը շտապ գործով մեկնելա Դուբայ, պարզա։ Ուրեմն ձեզի ասեմ իմանաք բաբա, Դուբայ են էլ շտապ բաբա, թռնում են կամ հանգստանալու, կամ նոր iPhone բերելու բաբա։ Հետո ձեզ մի բան ասեմ էլի, ամեն տղամարդիկ սրիկա են, իմանում եք։ Լուրջ։ Այդ քո սեփական փորձից ես ասում։ Բաբա ես ինչ կապ ունեմ։ Վայ, խիղճ լինես դու, ինչ մեղք ես։ Լսի ամոթա, մեծ մարդ ես, են երեխու Ալիսայի հետ խաղեր ես տալիս։ Փոխանակ նստես տանը ու երեխուդ խաղացնես։ Առաջինն է, որ իմանաք, բաբա, ես մեծ չեմ, իմանում եք, կարող եմ ազնագիրս ցույց տալ։ Հանց է։ Ու երկրորդը Լիլիթս բաբա ամենը գիտի։ Մենք իմանում եք ուղակի սուրճ խմոցի ենք անում։ Ինքը չի նախանձում կարևորը։ Որովհետև Լիլիթը Բարև ձեզ։ Բարև ձեզ, բաբա, հերես եք բանապատահի։ Չէ, ուղղակի անցնում եմ, մտածեցի մտնեմ բարևեմ։ Ուղղակի էր անցնում, բաբա։ Ուղղակի անցնում էր։ Հետո ինձ տարան մի հատ նկուղ, ձեռքերս ոտքերս կապեցին, բերանս ուզում էի բացի բերանցել սկոչով փակեցին, չէի կողմնորոշվել ինչ է կատարվում, այդ ռեժիսորը ասեց մատոր, ու այդ սղոցով մարդը մոտեցավ ինձ։ Չհասկացա։ Էդ ուզում ես ասել, որ այդ սղոցով ուզում էին քեզ մանր կտրատեն։ Վայ, մամ, ինչ ես ասում։ Ինձ թվում է, պապայի աչքին թվացել է։ Աչքին չի թվացել, Զիտա քուրիկ, մենք ամեն ինչ տեսել ենք։ Ախր տենց ոնց կլինի, դրանք ու մարդասպաններ չեն։ Բարձվում է մարդասպաններ են Կարինե ջան։ Ինձ էլ էր թվում, թե մոնտաժի միջոցով այդ սարսափ տեսարանները կստանան, բայց այդ սրիկա ռեժիսորը հրանգեց, որ ճշմարտանման տեսարան ստանալու համար գոնե ականջները սղոցով կտրեն։ Չեմ հասկանում, թե ինչիդ վրա ես այդպես ծիծաղում Գարսևան։ Եթե երեխեքը ժամանակին չհասնեին, հիմա երևի վերակենդանացման բաժնում լինեիր։ Պրիտոմ առանց ականջների։ Դե Անթարամ ջան, ես հասկանում եմ քո որդողմունքը։ Մեջ,
Որոշումս ընդունել եմ, էլ ոչ մի սերիալ։ Փառքը շատ լինի Տեր Աստված։ Ո ինչ լավ այս մի դարդից էլ պրծանք։ Հա, դարդ ասեցիր, հիշեցի։ Ասքանազիցի շնորհություն կա։ Հեչ այսօր է մամա հետ խոսացել եւ ինչքան էլ զարմանալի է, իրան շատ լավ ազգում։ Դե։ Հա, Մոկ ջան։ Հա ու հիմա ասել էի քեզ աղջիկ ջան։ Ինչ ա եղել, Մոկ ջան, ինչի՞ ես տենց գրգռված։ Լսի, ես չեմ գրգռվել, մարդը տա գրգռվել։ Նորեն Ալիսան եկավ կլինիկա, Նարբեիդ վերցրեց ու ինչ որ տեղ գնացին։ Հա, հետո ինչ։ Ոնց հետո ինչ։ Լսի, դու լրիվ ցնդել ես։ Դու չես հասկանում, որ քո աչքի դեմը սիլիբիլի են անում, դու էլ ապուշի նման նստած ես։ Լսի, իսկապես կարող ո՞ք ես թուղթուգիր են արել, որ սենց ապուշացել ես։ Ոչ Մորքուր ջան, ինձ ոչ ոք թուղթուգիծ չի արել։ Ուղղակի ես իմ ամուսնուն վստահում եմ։ Վերջ։ Ալո։ Ալո։ Սրան հաստատ թուղթուգիր են արել, հորա որ սենց ապուշացել է։ Իմանում եք, ես համոզված եմ, որ այդ Մաշոկը Զախար պապի իսկական թոռն է, ախր շատ է նման։ Մի հատ կարաս ասես, ինչով է նման։ Իր մազերն էլ Զախար պապի մազերի նման երկար է։ Դե լավ էլի, չեմ հասկանում։ Դժվար է առանց այդ լիրիկական զեղումների գլուխս գնացել ելը։ Լսի հələ այդ ակցենտով կա ջան։ Մի հատ հələ ձևերից դուրս արի, գլխներից փաստաբան չես։ Տեկին Սաթենիկը ավելի խելոք փաստաբան է, քան մյուս փաստաբանները ու ինքը մեզի կոկնի։ Մի հատ կարող ասես ինձնից էլ է խելոք, արա։ Да вы что? Да нет. Ես դեռ շատ հացուպանիր պետք է ուտեմ, որ ձեզ հասնեմ։ Այտենց էլ կա Ազիզ ջան։ Դա հերիկա հելի իրար մի սուտեք, ամբաղ խոսում եք, եկեք մտածենք ինչ անենք, որ այդ Մաշոկը մեր Զախար պապին չտանի մեզանից։ Դե գիտեք ինչ կա Արբուզիկ ջան, ես չեմ ուզում իմ սիրունի քիթը խոթեմ ձեր պղտոր ընտանեկան հարաբերությունների մեջ։ Լսի, դու այդ քո սիրունի քիթը արդեն խոթել ես եւ շատ վաղուց։ Так что, Фефочка, եթե ինչ որ հետաքրքիր գաղափար ունես, ասա արխային։ Դկասեմ եւ արխային, ստեղ ասելու բան էլ չկա։ Եթե իրականում այդ Մաշոկը Սախար պապի թոռնիկն է, ապա նա դատարկաձելն այստեղից չի մեկնի Գոլանդիա։ Так что գումար է պետք առաջարկել կոմպենսացիա։ Հոդա գումար, հազար անգամ ասանք մեզի որտեղից գումար, մեր գումարը գործի մեջ է էլի, բայց Տիկին Սատանիկ, դուք որպես մեր ընտանիքին մոտ կանգնած մարդ, հարազատ մարդ, բարեկամ մարդ, կարող եք ինձի մեկ քիչ պարտքով փող տաք։ Ոչ, չեմ կարող տալ, որտեղ իմ ամբողջ գումարը ներդրված է յոգայի ստուդիայի եւ նրա վերանորոգման մեջ։ Լավ, ասենք թե առաջարկեցինք, բայց ինչքան։ Ну ես ինչ իմանամ ինչքան։ Ես ծանոթ չեմ նրա խորժակի հետ, չնայած Աստված մի արասե, եթե նրա խորժակը ձեր ախորժակի չափ լինի, ապա դուք դուրս չեք գա դրա տակից, вообще դուրս չեք գա։ Գոնց, այս պլանը պլանների պլանն էր, վերջն է։ Աղջի բավոր ասում եմ ախպերդ լրիվ ճարտարապետ է, տեսար ինչ պլան եմ գծեմ մշակե, այս պլանով ոչ մի տիպի պրոմղտալու չկա։ Դե տարիքով կյանքուլ, արի մի հատ happy selfie անենք։ Արադելավ դե թարգի ինչ սելֆի է, ուր ալեմ եմ, աղբորը թակ կանես ասես։ Ոքի կյանքաս։ Դա, գիտես չէ, այս պլանիտ մասին, որ Լիլյան իմացավ, դրած թարքիչները թռնելու է քյալնեն։ Իմացի արդեն թրել է քուրս։ Բարաչովում սիրուն ջան, չայ թե թեյ։ Օղի տնական։ Չա, Չէ, չաո։ լավ, լսի մի հատ թող դավուլը իր մեգա պլանի մասին հայտնի, հետո ինչ ուզես կխմես։ Ուրեմն նայ սիրուն։ Իզուր քեզ մի տանջիր, Դեյվ։ Այդ քո պլաները այլևս ոչ մեկին տեղը չեն։ Էդ չի որավ է։ Որովհետև մինչ դուք պլաներ էիք մշակում, Արբին ամուսնացել է։
աննորմալ, ինչ ես քեզ ու քեզ խոսում, արա։ Յարա որ այսքան ված խոսում էի չեք լսում ինձ, հա? Պիլասոսի ձերեիկը բարձր էր, ապա ձերես քաշվա վարա։ Վարա սրա ոտները ջարդելու են вообще։ Սրա տոլից բարձր էր արա։ Որովհետև էսի օպերային պիլասոսա, ջպե ջան։ Սաղ լավ տղու ապեր ապրած կյանքս ընկավ ջուր արա։ Էլի նույն պատմությունը այ ապուշ, որ չաշխատես ոնց է ժառանգություն ստանալու։ Վատ ես այդ տարիապկա կարող է մի հատ ասես մտի զուգարանը գործարա։ Դու որ պետք կլինի, հակագազ կհակրես կմտնես կանալիզացիա կմաքրես։ Իա։ Արա, այսպես ընդայմ եմ ձեզ, ու մի այլ տեսակի հաճույք եմ ստանում այ աշխատավորս կուսերը։ Ճիշտ որ երեխեք չան, այնքան լավն եք, եթե կեղտոտ չլինեք, ձեզ ամեն մեկիդ մի հատ կպաչեի։ Վատ է ժավելացու, կեղտոտը կրունգի տակնա։ Ռոժան, դու սրանից մի նեղացի։ Սրա լեզուն խոսում նոր ուղեղին է հասնում։ Իսկ այն ինչ որ անում ենք, այս ամեն ինչը քո համար ենք անում, մեռնեմ ջանիս։ Ռոզա ջան, մենք չենք ուզում որ դու կռնես կուզիկ դառնաս։ Մենք ուզում ենք որ դու ձիգ քայլես մեր կուզիկ հերու կողքով Ազիզյան։ Տենում ես Ռոզ ջան, ինչ եղաններ ու ինչ որդաց ունեմ, մեկը մեկի ծնդի։ Գանձ են, գանձ։ Եթե մի բան խնդրեմ կարող է անեք, այսօրվա ճաշնել եք էլի։ Դու քո ջանին մեռնեմ Ռոժ ջան, ուզում ես այդ ճաշնել եփենք, ուզում ես ճաշից մի քիչ ֆրտացնենք։ Դե որ տենց ախպեր ջան, դու ճաշ եփի ավտո։ Բայց դու էլ պատվալը ու բուրգարա, այնտեն կրիսների հետ դու կարող ես լեզու գտնես։ Անի լարի դրանց։ Որտացը դու էլ բախչեն մակրություն արա։ Վատ է սրայ այգե պանդա, շլագը կպատեմ վրետ արա կդարնաս տոլմա է, մենք կոմար գործանողը չենք ապե։ Ներող էլի հերացու ջան, մոտս պրոստը անկառավարելի ռակցիա էր էլի, ուզեի չուզեի պտի մի հատ հիստերիկան այ էլի ներող կնդես։ Ոչինչ, մենք սովոր ենք ախպեր ջան, դե լավ, ես մզծնողիս հետ գնում եմ պրագուլգի, հետո եթում ենք կուլտուրնի մերապրիացիա։ Գնացինք երեխաներին չխանգարենք։ Մի րոպե չէ, րոպե ու կես սպասի ծաղտանեմ։ Մենք ուզում ենք մեր եղաններին մեկ էլ որդացույի հաշվին կես տանենք այդ կուլտուրնի մերապրիացիան։ Արա, կարող եմ քիչ փողմող պատձեր կանեք ձեր քերուն։ Բայ, այդ տղան հարմար, այ մոտ կա։ Դու հեչել անարմար չի, Ռոզ ջան, թի քերին ես քիչ փող տվել։ Եկալ քերի ջան, ես Թումանյանը Պետրոս Դուրյանի պես երկար կյանք ունենես, ագուդորբար։ Գերջան, դու գիտես որ ես աշխատանք չունեմ, բայց ես ղշի դեմքով 500 դրամանոցով եկալ, ոնց ասենք տաքսու փողը մինիմալը կապահովես, էլի։ Հասկացա՞ր։ Ապել եմ այդ տեյան գնացեք ընգեր։ Երացու ջան, եսի օբշակի փող ապե, բայց դու էլի մտնում ես օբշակի մեջ։ Ես 10,000-ը վեգալ ապե, բայց ապր-ծպր չծախսես, ջոգի։ Ամբրեգ այդ դուրակներ, վազդուշնի պացելու ձեզ։ Դե մենք էլանք, աջուզ։ Դե լավ, երեխեքին չխանգարենք, գնանք, գործ արեք, դուք գործ արեք, պակա։ Աջուզ։ What? Ինչ? Что? Quoi? Sí. Ոնց կարա տենց բան լինի Լիլիա։ Պորկե։ Դե եղել է բեյբի ջան, թե գիտես մենակ դու ես խելացի բլանդինկը ու մենակ քեզ են հետաքրքրում արբիի փողերը։ Յարա ես չեմ ջոգում, ոնց կարար սենց բանել։ Տոդու ջոգում ես ես սաղ քշեմ, նստե գլուխ եմ ջարդե։ Հատակը գծրեմ մշակե, պլաններ եմ գծե, արա ես ինչ ես ասում, Լիլիա։ Հələ հենց հիմա ասա ով է այդ աղջիկը։ Ես գնում եմ ու սելֆիից դողով դրա կոկորտը կտրեմ։ Ասա։ Աղջիկ չի, կինա։ Յանի ինչ ասիլ որ ապետ։ Դե կինա, այն փայլակի կինն է, բավական է։ Ոյ ուսորը։
Մամա ջան, էսի ճանճաշակ արվին։ Ուրեմն ինձ թողել է ու ում հետ է ամուսնացել։ Արես ինչ ասիր։ Ոնց կարաս ես բաննի Լիլիա։ Չգիտեմ ու էլ հետաքրքիր չի։ Ու ձեր պլանները նույնպես անիմաստ են հիմա դարձել։ Ոչ մի բան էլ անիմաստ չի Լիլիա։ Ես ամեն գնով հասնելու եմ Արբիին։ Ավելի շուտ Արբի գործի մեջի փողերին։ Ու հետաքրքիր է ոնց։ Թե ոնց, այդ ներկապային չգիտեմ, բայց հաստատ հասնելու եմ։ Ու եթե դու էլ լավ պլաններ ունենաս, անպայման կասես։ Հա, անպայման։ Եթե լավ պլաներ ունենամ, սկրինշոտ կանեմ ու կուղարկեմ։ Դե լավ պակա բեբիներ։ Չավ։ Արա պորկե։ Լսի, դու ֆրանսերեն որտեղից գիտես։ Ախպերդ կակ մինիմում 12 լեզվով խոսում աչ։ Վայ թաղեմ կոլոտ բոյդ ճպել։ Մեր տենում եք ուզում եմ ես սնկասի այդ այլանդակը։ Նաև հոգեպես։ Ախպեր, այդ 500 դրամանոցի համար ամիսներ շարունակ աշխատելի որ հետ գցի։ Թույ ես քորա, չես ալումենտի փողը տարավ է։ Երևատեք այ մաղադանոցներ, հեսա երացուս գալու է մեզի մարրալի ունիզի տանի ապե։ Ասելու է ապե մակրություն արեք, գործ արեք, ընձի տարեք լողցրեք, այդ երկու պլանարա։ Լսի ճպե, ես ինչ որ ասել եմ ճիշտ եմ ասել։ Այս մեր պլանի առաջի գործողությունն էր։ Հիմա պետք է անցնենք Ռոզին արանքից հանելու գործին։ Բայց ո՞նց ենք անելու, Փայլակ ջան, հա։ Վատես այ չուկչա, կբրտենք արանքից կանենք արա։ Տո ապուշ։ Ոմատորը խփա Ժիգուլիչի որ բրտես արանքից միանի վրա հանես։ Հիմա պետք է այդալ Ժիրոին բերել իսկական վախնա, խառնել ես գործին։ Ապե մերացուի սիրացուին, է ժելեի հետ է, սա։ Հա, դրա հետ է։ Ես շատ գաղափար է, բայց պետք է որ ասենք մեր քերին ճպլը գա Ռոզին ու այդ Ժիրային բռնացնի գործի վրա անկունու մեջ։ Կամ ուժե ապե գործից հետո իրար հետ ծխելուց։ Ինչ եք ախմախ խոսում։ Արա Ռոզի գլխից որ թողած ինքը տեսբան չի անի, ինքը կալքին կնի կարա։ Բալավ ինչ ես առաջարկում, մենք ինչ պիտի անենք, հա Փայլակ։ Ես գիտեմ ինչ ենք անելու։ Ես հեսա մի հատ գնամ Ժիրոին տենամ, գամ կասեմ ինչ ենք անելու։ Ապե դե շուտ կգաս որ պատվել է մակրություն անես, հա։ Խմի սուրճը գարսել է։ Վայ, ապրես Անթարամ ջան, ապրես։ Անթարամ, ես ինչ ես սուրճի չես էպել։ Ոնց որ սառնարան մեջ է բաց լինես։ Ինչ ես ասում, չեմ հասկանում։ Արխեմիկ հասկանաս։ Վայ մամա ջան, դրել եմ գազօջախին ու մոռացել եմ գազը միացնեմ, հետո էլ լցրել բերել եմ գարսեղան։ Արբին գլխից խելքա թողել որ։ Անթարամ, հանկարծ չանձնվես։ Հազիվ կարգին որոշում ես ընդունել, որը լավ է ոչ միայն քեզ համար, այլ նաև մեզ բոլորիս։ Բայց ախր Արբին ախպերս է։ Լավ է, վատա, իմն է, դժվարը չէ։ Դե հասկանում եմ, դժվար է, բայց դու ուժեղ գիտես, պետք է դա անես։ Հակառակ դեպքում եղբայրդ խելքի չի գա։ Իսկ այսպես կգա, հա։ Այո, նա պետք է հասկանա, որ քայլերի հետևանքով կկորցնի մեր վստահությունը, առավել եւս քո։ Անտարամ, եթե հանձնվեցիր, նա էլ ավելի հիմարություններ է անելու։